Ողջույն հարգելի դիտողներ, դուք հիմա գտնվում եք GA Shopping Edge-ում։ Ինչի մասին է այս էջը։ Այստեղ բացում են զանազան փաթեթներ եկած Չինաստանից եւ այլ երկրներից։ Դրանք կարող են լինել սմարթֆոններ, պլանշետներ, սմարթ եւ սովորական ժամացույցներ, աքսեսուարներ, համակարգիչներ, համակարգչային տեխնիկա, հագուստ, զարդեր, բիժուտերիա եւ նմանատիպ այլ իրեր, որոնք կարող ենք պատվիրել eBay, AliExpress, Alibaba, Amazon եւ այլ աշխարհաչափ օնլայն կայքերից։ Փաթեթները բացվում ու պես անցնում ենք նրանց ներկայացմանն ու տեստավորմանը։ Նաեւ դուք կարող եք պատմել կատարել մեր միջոց նշված օնլայն խանութներից կապ հաստատելով մեզ հետ վիդեոյի ներքևում գտնվող հողներից որևիցե մեկով Facebook, Vkontakte, Instagram։ Դե այսքանը կարճ մեր գործունեության մասին, սպասում ենք որ հաճախողների։ Նաև չենք մոռանում հավանել այս վիդեոն, վիդեոյի ներքևում գրում ենք մեկնաբանություն, որից հետո բաժանորդագրում ենք ալիքին, սեղմում զանգակոճակը, որպեսզի նոր վիդեոներ լինելու դեպքում առաջինը դուք տեղեկացվեք դրանց մասին։ Նաև միանում եք մեր Facebook-ի եւ Instagram-ի խմբին, իսկ մեզ մոտ գտնվող վաճառող ապրանքները կարող եք տեսնել լիստեի մեր էջում։ Եվ եթե դուք ունեք վաճառող ապրանք կամ ծառայություն, ապա միանում եք մեր Facebook-յան խմբին եւ այստեղ տեղադրում ձեր հայտարարությունը։ Դե այս ամենից հետո ձեզ մնում է միայն հետևել ալիքի նորություններին եւ սպասել ավելի շատ վիդեոների։ Շնորհակալություն մեզ վստահելու համար։ GA Shopping, պատվիրում ենք միշտ։